Բարև ձեզ, AMG-ի հեռուստաընկերության եթերում լուրերի թողարկումն է, օրվա կարևորագույն իրադարձությունները մեր եթերում։ Վաշինգտոնը լարված սպասումի մեջ է, գերության մեջ հադրուցի տղամարդ է սպանվել, Բայդենը պլանավորում է քաղաքացիության ստացման 5-ի փոխարեն 8-ամյա շրջանի ներդրում, պատրոն Դավոյի դեմ քրեական գործ է հարուցվել, Արցախում քաղաքացիները փակել են դրմբոնի խաչմերուկը։ Իսկ այժմ առավել մանրամասն։ Տրամփը նախագահության վերջին ժամերին կստորագրի ներում շնորելու մի քանի տասնյակ հրամանագրեր։ Դա էլ ամերիկյան քաղաքական ավանդույթ է։ Նախագահներին վերապահվում է համաներում տալու իրավունք, որով նրանք օգտվում են 11-րդ ժամին, այդպես են անգլալեզու աշխարհում անվանում որևէ գործ, որը պետք է ավարտել ամենավերջին պահին։ Թե ովքեր կստանան ամնեսիա, հայտնի կլինի ուշ երեկոյան։ Ցուցակում են ռապի, աստղ և ֆինանսական մեքենայությունների համար մեղադրված բժիշկ, հիշատակվում է նաև երբեմնի հզոր խորհրդական Սթիվ Բենենի անունը, ցուցակում կարող են լինել նաև Թրամփի ազգականները և ինչը շատ զարմանալի է, բայց տեսականորեն չի բացառվում հենց ինքը Թրամփը։ Այո, նախագահը կարող է իրեն և իր զավակներին ներում շնորել, թեպետ այս պարագայում դա կլինի կանխարգելիչ կարգով, քանի որ ոչ Թրամփը և ոչ էլ նրա ազգականները անբաստանյալի կարգավիճակ չունեն։ Դոնալդ Թրամփը հրաման է ստորագրել, որը չեղարկում է երկիր մուտքի արգելքը Շենգենյան գոտու երկրներից, Մեծ Բրիտանիայից, Իռլանդիայից և Բրազիլիայից։ Ամերիկամուտք գործողները պետք է ներկայացնեն COVID-19-ի բացասական թեստ։ Համաձայն հրամանի նոր կանոնները պետք է ուժի մեջ մտնեն հունվարի 26-ից։ Միևնույն ժամանակ նորընտրի նախագահ Ջո Բայդենի մամուլի քարտուղար Ջեմ Սակին հայտարարել է, որ իրենց վարչակազմը մտադիր չէ հանել սահմանափակումները հունվարի 26-ին։ Ընդհակառակը նախատեսվում է ուժեղացնել միջազգային ուղևորությունների վերաբերյալ միջոցառումները COVID-19-ի տարածումը զսպելու համար։ Վաղը նախագահի պաշտոնում հայտնված Ջո Բայդենի ինագուրացիայի ընթացքում տասնյակ հազարավոր ոստիկաններ, գաղտնի ծառայությունների գործակալներ, ազգային գվարդիան, բանակը հսկողության տակ են վերցնելու մայրաքաղաքը։ Վաշինգտոնի քաղաքապետն ասել է, որ այդ մթնոլորտը իհարկե տհաճություն է պատճառում, սակայն դաշնային և քաղաքային իշխանությունները ամեն ինչ պետք է անեն կարգ ու կանոն ապահովելու և միջադեպերը կանխելու համար։ Վաշինգտոնը լարված սպասումի մեջ է։ Վաշինգտոնը լարված սպասումի մեջ է։ Գործող նախագահ հանրապետական Դոնալդ Թրամփը հավաքում է ճամպրուկները և պատրաստվում է ազատել Սպիտակ տունը, մինչդեռ դեմոկրատական Ջո Բայդենն արդեն հավաքել է ճամպրուկները և պատրաստվում է զբաղեցնել Սպիտակ տունը։ Հունվարի 20-ին տեղի կունենա ինագուրացիան, նորընտիր նախագահի և փոխնախագահի երկնակալությունը։ Սովորաբար դա ժամեր տևող, շքերթներով, ճաշկերույթով, ճառերով ուղեկցվող հանդիսավոր միջոցառում է։ 100 հազարավոր մարդիկ Վաշինգտոնի կենտրոնում, Կապիտոլիումի մոտ հետևում են ինագուրացիային, ուն կնդրում են նորընտիր նախագահի ուղերձը, ողջունում են նրան, իբր նա ընտանիքի անդամների ուղեկցությամբ քայլում է դեպի նստավայր։ Ամերիկան մեծ գումար է ծախսում ինագուրացիաների համար, մոտ $100 միլիոն, բայց այս տարի գումարն ավելի փոքր կլինի, տոնական սցենարը փոխվել է, նախատեսվում են համեստ միջոցառումներ, ինչը պատճառաբանվում է երկու կարևոր և չափազանց տհաճ գործոններով։ Միացյալ Նահանգներն աշխարհում կորոնավիրուսից առավել տուժած պետությունն է, վարակվածների թիվը մոտենում է 25 միլիոնին, մահացել է ավելի քան 411,000 մարդ։ Ամերիկայում սկսվել է վակցինացիան, սակայն առկա են դժվարություններ։ Մի շարք նահանգներ հայտնում են պատվաստանյութի պակասի մասին։ Բայդենի առաջին ուղերձն արդեն հայտնի է։ Նա ամերիկացիներին կոչ է արել իր նախագահության առաջին 100 օրերին դիմակ կրել հանրային վայրերում։ Վիրուսից զատ կա երկրորդ ցավագին գործոնը, որով ուղեկցվելու է Բայդենի նախագահության մեկնարկը։ Թրամփը պարտադրված է ընդունել Բայդենի հաղթանակը, բայց նրան չի շնորհավորել և ինագուրացիայի ներկա չի լինի։ Թրամփը պնդում է, թե դեմոկրատները գողացել են իր հաղթանակը, կեղծել ընտրությունները։ Դեռևս առաջին դիկին Մելանիա Թրամփը հայրենակիցներին դիմել է ուղերձով, որով շնորհակալություն է հայտնել աջակիցներին, ասել է, թե իր համար պատիվ էր առաջին տիկնոջ դերում ծառայել Ամերիկայի ժողովրդին, ապա ավելացրել է, թե բոլոր գործերում պետք է լինել եռանդուն, սակայն հարկ է հիշել, որ բռնությունը երբևէ չի լինի ճիշտ պատասխան և երբևէ չի արդարացվի։ Ջ
Ջո Բայդենը Ռուսաստանում Միացյալ Նահանգների դեսպան Ջան Սալավենին առաջարկել է ժամանակավորապես շարունակել պաշտոնավարել։ Սալավենը այդ պաշտոնում նշանակվել է Դոնալդ Թրամփի կողմից։ Սալավենը Թրամփի օրոք նշանակված դիվանագետների այն փոքրատիվ խմբում է, որոնք իրենց պաշտոնը կպահպանեն նոր վարչակազմի օրոք։ Բայդենը Մոսկվայում դեսպանի պաշտոնը այնքան կարևոր է համարում, որ չի կարող թույլ տալ, որ մինչև նոր թեկնածուի ընտրությունը այդ թափուր մնա։ Գործակալության աղբյուրների կարծիքով Բայդենի թիմից Սալավենը այդ առաջարկը ստացել է մի շարք հարցերում տարաձայնությունների պատճառով երկու երկրների հարաբերություններում լարվածության աճի ֆոնին, մասնավորապես դա կապված է Ալեքսեյ Նավալնիի շուրջ ստեղծված իրավիճակի հետ։ Միացյալ Նահանգները առաջ կանցնեն աճող Չինաստանից և կվերականգնեն խզված դաշինքները։ Սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովում կայացած լսումների ժամանակ հայտարարել է պետքարտուղարի պաշտոնի թեկնածու Էնթոնի Բլինքենը. Միացյալ Նահանգները կձգտի մնալ գերակա համաշխարհային տերություն, բայց կվերականգնի համագործակցությունը ընդհանուր հարցերի շուրջ, ինչպիսիք են COVID-19-ը և կլիմայի փոփոխությունը։ Ամերիկան նախկինի պես ընդհանուր շահերի համար ուրիշներին մոբիլիզացնելու լավագույն և ավելի մեծ ունակություն ունի, քան ցանկացած այլ երկիր, ասել է Բլինքենը և հավելել. «Մենք կարող ենք գերազանցել Չինաստանին և հիշեցնել աշխարհին, որ ժողովրդի կառավարությունը կարող է օգնել իր ժողովրդին»։ 58-ամյա Բլինքենը հայտնի է մարդասիրական խնդիրների նկատմամբ իր գրքով, ակնկալվում է, որ Սենատը կհաստատի նրա թեկնածությունը, չնայած հանրապետականները խոստացել են մեծ ճնշում գործադրել նրա վրա։ Բայդենը պլանավորում է քաղաքացիության ստացման 5-ի փոխարեն 8-ամյա շրջանի ներդրում։ Ջո Բայդենը հունվարի 20-ին կոնգրես կուղարկի օրենսդրական առաջարկություններ միգրացիոն ոլորտի բարենորոգման մասին։ Բայդենի պաշտոնակալությունից հետո նույն օրը անմիջապես միգրացիոն օրենսդրության համապարփակ բարենորոգում կծավալվի։ Պլանավորվում է քաղաքացիության ստացման 8-ամյա շրջանի ներդրում առանց օրինական կարգավիճակի միգրանտների համար, ինչպես նաև փախստականների ընդունման բաժնեմասերի մեծացում։ Առաջարկվող փաթեթը կոչված է այդ թվում արմատախիլանելու կենտրոնական Ամերիկայի երկրներից միգրացիոն հոսքի պատճառները։ 8-ամյա պլանի համաձայն միլիոնավոր հայցվորներ 5 տարով կստանան ժամանակավոր կարգավիճակ, այնուհետև կկարողանան հավակնել գրին քարտի, եթե անցնեն անվտանգության տեսակետից ստուգումները և հարկեր վճարեն։ Այդ պայմանները կատարելու դեպքում 3 տարի հետո թույլատրվում է տալ քաղաքացիության դիմում։ Նոր կանոնները կտարածվեն սոսկային հավակնորդների վրա, ովքեր Ամերիկայի տարածքում են գտնվել 2021 թվականի հունվարի 1-ի դրությամբ։ Միգրանտների երեխաների պաշտպանության, CADA ծրագրի մասնակիցները և տարերային աղետների ենթարկված երկրներից ժամանողները կարող են գրին քարտի հայտ ներկայացնել անհապաղ։ DACA ծրագիրը գործարկվել է 2012 թվականի նախագահ Բարակ Օբամայի օրոք։ Դրա գործողությանը ենթակա է շուրջ 800 000 մարդ, որոնց Ամերիկա են բերել երեխաների հետ և որոնք երբեք օրինական ներգաղթային կարգավիճակ չեն ունեցել։ Այն կոչված է այդ մարդկանց տալու ժամանակավոր պաշտպանություն արտաքսումից և Ամերիկայում աշխատանքի թույլատվություն ստանալու հնարավորություն։ 2017 թվականի սեպտեմբերին նախագահ Թրամփի վարչակազմը չեղյալ է հայտարարել ծրագիրը։ Այդ որոշման դեմ հայցեր են հարուցվել 15 նահանգներից, խոշոր քաղաքներում տեղի են ունեցել բողոքի ակցիաներ։ Իդեպ Բայդենը պաշտոնը ստանձնելուց հետո մտադիր է չեղարկել Թրամփի վերջին հրամանագրերից մեկը, ըստ որի հանվել են մի շարք երկրներից Ամերիկա ճամփորդելու արգելքները։ Բեվերլի Հիլզից 3 անձանց են ձերբակալել այս ամիս ավելի վաղ Կապիտոլիումում անկարգությունների մասնակցելու մեղադրանքով։ FBI-ի գործակալները ձերբակալել են 52-ամյա Ջինը Բիզինյանոյին 300 North Palm Drive հասեում գտնվող տանը։ Ձերբակալվել են նաև 37-ամյա Ջան Սթրենդը և 55-ամյա Սիմոն Գոլդը։ Երեքն էլ կանգնելու են դաշտային դատարանի առջև։ Մեղադրանքները առայժմ պարզ չէ։ Բիզինյանոն Ջինաս Այլաշես and Skincare սրահի սեփականատերն է, նա մեկնել էր Վաշինգտոն, որտեղ մասնակցել էր Կապիտոլիումի վրա կատարված գրոհին, նույնիսկ բարձրախոսով կոչեր էր հնչեցրել։ Անցած շաբաթ էլ ձերբակալվել էր Գլենդորայի մի 20-ամյա բնակիչ։ Կալիֆորնիայում ձերբակալվածների թվում է նաև օլիմպիական կրկնակի չեմպիոն Քիթ Քելլերը։ Կալիֆորնիայից Ադիթյո Սինգը 3 ամիս թաքնվել է Չիկագոյի միջազգային օդանավակայանի պահպանվող տարածքում, փորձելով այդպիսով պաշտպանվել նոր տեսակի կորոնավիրուսով վարակվելուց։
Նշվում է, որ Կալիֆոռնիայի մի բնակիչ տեղաշարժվել է ծառայողական տարածքներով, օգտագործելով աշխատակիցներից մեկի կորցրած կրծքանշանը։ Ծնունդով նրա հետ կիսվել են մյուս ուղևորները։ Ներկայումս Սինգին ոստիկանությունը բերման է ենթարկել օդանավակայանի արգելված տարածք ապօրինի մոտ գործելու և գույք հափշտակելու համար։ Կորեաթաունում Wilshire Boulevard Temple-ի վրա հակահրեական բովանդակությամբ գրաֆիտիներ են հայտնվել, ականատեսը ազանգել է իրավապահներին հայտնել, որ տաճարի վրա նացիստական խորհրդանիշ և ատելության խոսքեր են հայտնվել։ Դեպքի վայր ոստիկաններ են ժամանել նաև համապատասխան աշխատակից, որը մաքրել է գրառումները։ Տաճարի ներկայացուցիչները հայտնել են, որ վանդալիստական ակտը հայտնվել է տաճարի փոքր հատվածի վրա։ Wilshire Boulevard Temple-ը քաղաքի առաջին սինագոգն է, հիմնվել է 1862 թվականին։ Ոստիկանությունը այլատացության հիմքով վանդալիզմի գործ է հարուցել, ընդանում է հետաքննություն։ Հարկավոր է գտնել Արցախի խնդրի քաղաքական հանգուցալուծումը։ Հարկավոր է գտնել Լեռնային Ղարաբաղի խնդրի քաղաքական հանգուցալուծումը։ Նախորդին դիմելով Փարիզում գործող Արտաքին հարաբերությունների գիտական դպրոցի կողմից կազմակերպված համաժողովի մասնակիցներին հայտարարել է ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը։ Պատասխանելով քննարկումը վարող Իտալիայի նախկին վարչապետ Էնրիկո Լետայի ղարաբաղյան հակամարտությանը վերաբերող հարցին, Ստոլտենբերգը նշել է. «Միանշանակ է, որ մենք պետք է տարբեր հակամարտություններին քաղաքական լուծում գտնենք. Մոլդովայում, Լեռնային Ղարաբաղում, որ դուք իշխան հատակեցիք. Մեր հիմնական ուղերձն այն է, որ հարկավոր է հարգել պետությունների ինքնիշխանությունը։ Հյուսիս Ատլանտյան դաշինքն աջակցում է այն բոլոր ջանքերին, որոնք միտված են քիչ թե շատ սառեցված համարվող հակամարտությունների քաղաքական լուծմանը»։ Վրաստանի և Ուկրաինայի պարագայում ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի ձևակերպումը պակաս դիվանագիտական էին։ Ստոլտենբերգի խոսքով այս երկրների դաշինքին անդամակցելու հարցում պաշտոնական Մոսկվայի կարծիքը որևէ նշանակություն ունենալ չի կարող։ Վրաստանը ցանկանում է դառնալ ՆԱՏՕ-ի անդամ, և Ռուսաստանը չի կարող արգելել դա։ Կդառնա Վրաստանը ՆԱՏՕ-ի անդամ թե ոչ, դա բացառապես դաշինքի անդամների և Վրաստանի որոշումից է կախված։ Ցանկացած այլ մոտեցում ոտնձգություն է անկախ պետության ինքնիշխան իրավունքների դեմ։ Խախտելով Վրաստանի տարածքային ամբողջականությունը և անկախությունը, Ռուսաստանը անթույլատրելի քայլի է դիմել։ Նույնը վերաբերում է նաև Ուկրաինային։ Ղրիմի անօրինական բռնակցումը, Ուկրաինայի արևելքում գտնվող Դոնբասի ապակայունացումը ոտնահարում են այն հիմնական սկզբունքները, որոնց շնորհիվ մենք խաղաղ և կայուն աշխարհ ենք ձևավորում, հայտարարել է ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը։ Յենս Ստոլտենբերգի խոսքով իր կառույցն անում է հնարավորը նաև նոր հակամարտությունների օջախների ձևավորումը կանխելու համար։ Դրա վառ օրինակն է Աթենքի և Անկարայի միջև միջնորդի դերի ստանձնումը։ Այժմ գովաստ մեր եթերում։ Աչքերի ստուգման և ակնոց պատվիրելու համար այցելեք Գլենդելում գտնվող Modern Optometry կենտրոն։ Մեզ մոտ դուք կարող եք պատվիրել Gucci, Christian Dior, Versace ֆիրմաների արևային և օպտիկական նորաձև ակնոցներ, գունավոր կոնտակտային լենզեր, իսկ արևային ակնոցներն առաջարկում են զեղչված գներով։ Modern Optometry կենտրոնը համալրվել է վերջին սերնդի կատարելագործված աչքերի հատակի մանրակրկից ստուգման սարքավորմամբ, որը միակն է Գլենդելում։ Ուրախալի նորություն, այսուհետ Modern Optometry կենտրոնից մեդիկալ ունեցողները կստանան անվճար ակնոցներ։ Մենք ընդունում ենք Medicare և տարբեր տեսակի ապահովագրություններ։ Տրամադրում ենք հատուկ զեղչեր senior citizen-ների համար։ Չուկո ջան, ո՞նց ես։ Դու ո՞նց պիտի լինեմ այդ ջան։ Շաքարս ճնշումս այնքան բարձացել, ոչ մեկ չի հասկանում ինչի։ Ախպե ջան, սկորդ այսքան ցածր է։ Սկորդ բարձանա ճնշումտ էլ, շաքարդ էլ, ամեն տեղ գիտա։ Հան շեվ ջան, ինչ ասին։ Այդ տղա պարզվում է ճնշումս ու շաքարս բարձր էր, որովհետև սկորս էր ցածր։ Իրանք բժիշկ են, բայց կրեդիտի բժիշկ։ Տրայմաքսի Սուսաննան և Էդը, նրանք են կրեդիտի վարպետը։ Շեվ ջան, արդեն լեզվիդ ես տալի։ Քշի հա, մի հատ էլ կլասիկ երաժշտություն դիր, թող սկորս վայելեմ։ Trimax Credit Repair 1978 թվականից հայ համայնքում մեծ համբավ ունեցող 42 տարի նույն հասցեում գտնվող Ruth Garfield-ին կարող եք դիմել ձեր կյանքի յուրաքանչյուր խնդիրների դեպքում։ Ruth Garfield-ին պետք չէ համեմատել այլ բախտագուշակների հետ, նա անհատական մոտեցում է ցուցաբերում։ Հեռախոս 626 791 45 86
Պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանի նախկին խորհրդական զենքի արգովաճարքով զբաղվող գործարար Դավիթ Գալստյանը, որը հայտնի է Պատրոն Դավո մականունով, որպես մեղադրյալ է ներգրավվել ազգային անվտանգության ծառայությանում քննվող 4 քրեական գործերից մեկով, ԱԱԾ-ից հայտնել են, որ Պաշտպանության նախարարության պաշտոնատար անձինք նախնական համաձայնության են եկել Գալստյանի հետ, պետբյուջեից առանձնապես խոշոր չափերով գումարներ են հափշտակվել, որոշվել է Դավիթ Գալստյանին ներգրավել որպես մեղադրյալ։ Արցախում քաղաքացիները փակել են Դրամբոնի Խաչմերուկը, այդպիսով փորձելով արգելել ադրբեջանցիների տեղաշարժը ներկայիս Արցախի տարածքով։ Ակցիայի մասնակիցները պահանջում էին, որ եթե ադրբեջանցիները ռուս խաղաղապահների ուղեկցությամբ կարողանում են տեղաշարժվել Արցախի մնացած տարածքով, ապա իրենց էլ քարվաճարով ճանապարհ տրվի դեպի Հայաստան։ Արցախցիները իրենց պահանջը ներկայացրել են ռուս խաղաղապահների ղեկավարին, նաև գրավոր ձևով այն փոխանցել։ Արցախցիները զգուշացրել են, որ եթե խնդիրը չլուծվի, իրենք շարունակելու են փակել ճանապարհները։ Ընկերության մեջ Հադրութի տղամարդը սպանվել, ադրբեջանցիները 44-ամյա տղամարդուն մի քանի օր առաջ սպանել են, ապա թաղել Հադրութում։ Նրա մարմինը հայտնաբերել են տարածքում որոնողական աշխատանքներ իրականացնողները։ 44-ամյա Արսեն Կարախանյանը գերությունից մեկ ամիս առաջ վերադարձած Սաշա Կարախանյանի որդին էր, գերեվարվել էր պատերազմի օրերին։ Ադրբեջանցիները շուրջ 10 օր առաջ նրա մասնակցությամբ տեսանյութ էին տարածել սոցցանցերում։ Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայության որոնողական աշխատանքների արդյունքում 3 հայտնաբերվել է ևս 8 աճյուն, որոնցից մեկը քաղաքացիական անձ է։ Աճյունը հայտնաբերվել է Հադրութի շրջանի Այգեստան գյուղի տարածքից։ 3 որոնողական աշխատանքներ իրականացվել են Հադրութի, Ջաբրայիլի և Կուբատլուի ուղություններում։ Այսօր 5 ջոկատո որոնողական աշխատանքները իրականացվում են մի քանի ուղություններով։ Նոյեմբերի 13-ից ի վեր ընդհանուր առմամբ հայտնաբերվել է 1246 ռազմագործողությունների մասնակցած զինծառայողների և քաղաքացիական անձանց աճյուններ։ Կառավարման համակարգը ռիսթարթի անհրաժեշտություն ունի։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը իր աշխատակազմին է ներկայացրել աշխատակազմի նորանշանակ ղեկավար Արսեն Թորոսյանին։ Վարչապետը շնորհակալություն է հայտնել Էդուարդ Աղաջանյանին վարչապետի աշխատակազմում կատարած աշխատանքի համար և նշել, որ նա պաշտոնը ստանձնել է բարդ իրավիճակում։ Նրա գործունեության ժամանակաշրջանն ընդհանուր առմամբ շատ բարդ է եղել և նա պատվով է կատարել իր աշխատանքը, և ոչ մի գաղտնիք չկա, որ պարոն Աղաջանյանն իմ քաղաքական մերձավորն է և շարունակում է լինել այդպիսին։ Համոզված եմ, որ մեր համատեղ ճանապարհը դեռ կշարունակի, ասել է Փաշինյանը։ Կառավարության ղեկավարը հաջողություն է մաղթել Արսեն Թորոսյանին նոր կարգավիճակում և Թորոսյանի առջև խնդիր դրել։ Ընդհանրապես, մենք բոլորս էլ պետական կառավարման համակարգը որպես երկրի իրավիճակի պատասխանատու շատ ծանր ժամանակներ ենք ապրում։ Պատերազմական շրջանը բոլորիս համար չափազանց բարդ և ծանր մի շրջան էր, և հիմա էլ հետպատերազմյան շրջանն ունի իր բազմաթիվ բարդություններն ու մարտահրավերները, որոնց պետք է արդյունավետ կառավարել։ Պետք է չթաքցնել, որ այո, պատերազմի հետևանքով հանրության նման պետական կառավարման համակարգերն էլ ինչ-որ առումով շոկի մեջ են հայտնվել։ Իհարկե չեմ կարող ասել, որ հիմա նույն իրավիճակն է, ինչ օրինակ նոյեմբերին, բայց ընդհանուր առմամբ կարող ենք արձանագրել, որ պետական կառավարման համակարգը ռեստարտի անհրաժեշտություն ունի, և այդ ռեստարտը միանշանակ պետք է սկսվի վարչապետի աշխատակազմից։ Այդ ռեստարտն այն հիմնական խնդիրն է, որ դրվում է պարոն Թորոսյանի առջև, և բնականաբար ոչ միայն պարոն Թորոսյանի առջև, բոլորիս առջև, բայց այդ ազդակներն առաջին հերթին պետք է հղվեն վարչապետի աշխատակազմից։ Փաշինյանն ընդգծել է, այս ընթացքում ամենատարբեր իրավիճակներում ենք եղել, և ըստ էության գիտենք պետական կառավարման համակարգի բոլոր առավելություններն ու թերությունները։ Առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը վարչապետի առաջարկով 3 ազատվեց զբաղեցրած պաշտոնից և նշանակվեց վարչապետի աշխատակազմի ղեկավար, այդ պաշտոնում փոխարինելով Էդուարդ Աղաջանյանին։ Առողջապահության նախարար նշանակվեց Թորոսյանի առաջին տեղակալ Անահիտ Ավանեսյանը։ Ռուսաստանի պետդուման պատրաստվում է հարցում մողել կառավարությանը ինքնահռչակ հանրապետություններ Դոնեցկի, Լուգանսկի, ինչպես նաև Լեռնային Ղարաբաղում ռուսաստանցի խաղաղապահների պատասխանատվության
գոտու բնակիչներին COVID-19-ի դեմ ռուսական պատվաստանյութ ներարկելու հնարավորության մասին։ Մենք պետք է օգնենք մեր հայրենակիցներին, մանավանդ նրանց, ովքեր այսօր գտնվում են Դոնեցկի եւ Լուգանսկի մարզերում։ Մեզանից բացին նրանք ուրիշ օգնող չունեն, այսօր ասել է Պետդումայի նախագահ Վիչեսլավ Վալոդինը։ Առաջարկը ներկայացրել է ԱՊՀ երկրների գործերով հանձնաժողովի փոխնախագահ Կոնստանտին Զատուլինը։ Պետդումայի պատգամավորները պաշտպանել են այդ առաջարկը, ավելի վաղ հաղորդվել էր, որ ռուսական Սպուտնիկ V պատվաստանյութի 2000 չափաբաժին է ուղարկվել Լեռնային Ղարաբաղ ռուսաստանցի խաղապահների համար։ Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն նշել է, որ եթե Արցախում հրադադարը հարատև բնույթ կրի, ապա Թուրքիան եւ Ադրբեջանը կարող են Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման ուղված քայլեր ձեռնարկել։ Այս մասին թուրքական դիվանագիտության ղեկավարը հայտարարեց Գերմանիայի արտաքին գործերի նախարար Հեյկո Մաասի հետ Անկարայում կայացած համատեղ ասուլիսի ընթացքում։ Թուրքական լրատվամիջոցների գնահատմամբ Մաասը Անկարայի ժամանել Եվրամիության եւ Թուրքիայի հարաբերություններում նախորդ տարեվերջից նկատվող դրական միտումները ամրապնդելու համար։ Ես իրոք շատ եմ ցանկանում, որ Եվրամիությունը եւ Թուրքիայի հարաբերությունները բարելավվեն եւ շարունակեն խորանալ։ Ես ցանկանում եմ նաեւ, որպեսզի մենք այդ պրոցեսի ընթացքում օգտագործենք մեր ձեռքի տակ եղած բոլոր հնարավորությունները եւ հարաբերությունների խորացումը արդյունավետ դարձնել, հայտարարել է Մաասը։ Քոչարյանը լկտիացել է իր դատավարության ժամանակ։ Դիտենք Դավիթ Խողազարյանի պատրաստած ռեպորտաժը։ Սահմանադրական կարգատապալելու համար մեղադրվող Ռոբերտ Քոչարյանի եւ նրա նախկին 3 ենթականների գործով դատական նիստը, որը պատերազմի ընթացքում եւ դրանից հետո չեր կայացել, այսօր անցավ թեժ մթնոլորտում։ Երբ մեղադրող դատախազ Գևորգ Բաղդասարյանը սկսեց դիրքորոշում հայտնել այս գործով մեղադրողներին, այդ թվում եւ գլխավոր դատախազ Արթուր Դավթյանին բացարձակ հայտնելու վերաբերյալ, տարակուսեց, թե ինչու են մեղադրյալների փաստաբանները անընդհատ գործի հետ ոչ մի առնչություն չունեցող Շուշի անկման մասին խոսում։ Դատախազ Բաղդասարյանն իր ելույթում ասաց, չի պաշտպանում Շուշի հանձնողներին, ինչնի պատասխան Ռոբերտ Քոչարյանն ու 2008-ին պաշտպանության փոխնախարար Յուրի Խաչատուրովը հենց դատախազին մեղադրեցին Շուշին հանձնելու մեջ։ Դատավոր Աննա Դանիբեկյանը նախազգուշական սանկցիա կիրառեց դատախազ Բաղդասարյանի, Ռոբերտ Քոչարյանի, Յուրի Խաչատուրովի եւ փաստաբան Արամ Վարդևանյանի նկատմամբ, պահանջեց բացատրել նաեւ իրենց այսօրվա վարքագիծը։ Քոչարյանը, որի օրոք անխնա թալանեցին երկիրը եւ հասցրեցին նման ողբալի վիճակի, այսօր հայտարարում էր, թե Շուշին հանձնողները փորձում են դատել Շուշին ազատագրողներին։ Քոչարյանը պնդեց, անցած 2.5 տարում պետականությունը վարկաբեկվել է, իսկ հպարտ քաղաքացին, որին իր խոսքում պարբերաբար հիշատակում է վարչապետ Փաշինյանը, վերածվել է նվաստացած քաղաքացու։ Սահմանադրական կողմը տապալելու համար մեղադրվող Յուրի Խաչատուրովն իր խոսքում կրկին պնդեց, թե իր համար անհասկանալի չէ իրեն առաջադրված մեղադրանքը։ Այսօր թե Քոչարյանի եւ թե մյուս ամբաստանյալների փաստաբանները պնդում են, թե այս քրեական գործը քաղաքական բնույթ ունի եւ որ հենց վարչապետ Նիկոլ Փաշինյանն է այս հետապնդման հեղինակը։ Ես երբեք հանձնողներին չեմ պաշտպանում։ Ինչ։ Ինքս եմ հանձնել։ Արգել դատարան, խնդրում եմ պարզաբանում։ Հայտարարություն ինձ թվաց, որ հայտարարվեց, որ ես եմ հանձնել։ Ով էր ասում, որ ես եմ հանձնել։ Խնդրում եմ պարզաբանել, հաղորդում ներկայացնել։ Այսինքն հանձնողներից մեկը դուք եք։ Ինչ է նշանակում հանձնողներից մեկը դու ես։ Այսինքն ինչի ես հանձնող եմ, ինչի ես հանձնող եմ, ո՞վ է հանձնող։ Բայց ինչ է նշանակում ինձ ասել հանձնում, ո՞վ է հանձնում։ Դոնալդ Թրամփը կատարողական հրամանագիր է ստորագրել, որով սահմանափակվում են անօթաչու թռչող սարքերի պետական գնումները հակառակորդ երկրներից, որոնց շարքում գործող վարչակարգը թվարկում է Ռուսաստանը, Չինաստանը, Իրանը եւ Հյուսիսային Կորեան։ Համապատասխան փաստաթուղթը տարածել է Սպիտակ տան մամուլի ծառայությունը։ Անօթաչու թռչող սարքերը մեր իրավապահ մարմինները օգտագործում են նաեւ տարերային աղետների ժամանակ
օգնություն ցուցաբերելու համար։ Մեր հակառակորդների կողմից արտադրված սարքերի օգտագործումը սպառնում է ազգային և տնտեսական անվտանգությանը։ Կառավարության գործողությունները անօթաչու թռչող սարքերի օգնության վերաբերում են գաղտնի տեղեկությունների հավաքագրմանը և պահմանը։ Քաղաքականությունը ուղված է տեղական արտադրության սարքերի օգտագործման խրախուսմանը, նշվում է տեքստում։ Facebook, Viber և WhatsApp հավելվածներում այսօր ակտիվորեն գործում են խարդախության մի շարք սխեմաներ։ Այս մասին հայտնում է տեղեկատվության ստուգման կենտրոնը։ Կոչ ենք անում չանցնել որևէ կասկածելի հղումով և չփոխանցել ձեր անձնական տվյալները։ Հակառակ դեպքում կկորցնեք ձեր օգտահաշիվը և կկրեք ֆինանսական կորուստներ, հայտնում է տեղեկատվության ստուգման կենտրոնը։ Նավալնին տեղափոխել են խոց։ Ալեքսեյ Նավալին, ում 3 դատարանը դատապարտել էր 30 օրվա ազատազրկմամբ, Մատրոսկայի շինական հնչական մեկուսարանի կարանտինային բաժանմունքի 3-րդ խցում է։ Խցումն ամենակ է, քանի որ արտասահմանից ժամանելուց հետո պետք է անցնի 14-օրյա կարանտին համաճարակի պատճառով։ Այս մասին հայտնել է Մոսկվայի հանրային պալատի անդամ Ալեքսեյ Մելնիկովը, ով այցելել է ընդդիմադիր գործչին քննական մեկուսարանում։ Նրա խոսքով խցում կասառնարան, էլեկտրական թեյնիկ, հեռուստացույց և տաք ջուր։ Մելնիկովը նաև փոխանցել է Նավալ նի խոսքերն այն մասին, որ ընդդիմադիր գործիչն ուրախ է կրկին հայտնվել հայրենիքում և շնորհակալություն է հայտնել աջակցության համար։ Նավալին ասել է, որ մեկուսարանի աշխատակիցների կողմից իր վրա բարոյական և ֆիզիկական ճնշում չի գործադրվում։ Ընդդիմադիր Ալեքսեյ Նավալին, հիշեցնենք, Կիրակի երեկոյան ձերբակալել էին Մոսկվայի Շերեմետյևա օդանավակայանում, ուր նա ժամանել էր Գերմանիայից, որտեղ բուժվում էր թունավորումից հետո։ 3 դատարանը Խիմկի քաղաքի ոստիկանության շենքում նրան կալանավայր էր ուղարկել մինչև փետրվարի 15-ը։ Փետրվարի 2-ի նշանակված Իվրոշե գործով Նավալնի պայմանական ժամկետը իրական ժամկետով փոխարինելու մասին դատարանի նիստը։ Նավալն ու կողմնակիցներն ասում են, որ ընդդիմադիր առաջնորդին կարող են դատապարտել մի քանի տարվա իրական ազատազրկման։ Ալեքսեյ Նավալնին թունավորել էին օգոստոսի 20-ին, արևմտյան մասնագետները պնդում են, որ Պուտինի կոշտ ընդդիմախոսին թունավորել են նավիչոկ տիպի նյարդապարալիտիկ արգելված նյութով, որը համարվում է քիմիական զենք։ Եթերում MJ News-ն էր և ես Կարինե Կեպենյանս, ամենայն բարիք և հաջողություն, իսկ մենք կհանդիպենք վաղը։